Պարոն Խաչատրյան, դուք առաջադրվել եք Գյումրիի ավագանու թեկնածու, ինչպես որոշումը կայացրեցիք, արդյոք ստացել եք առաջարկ։ Այո, ես առաջադրվել եմ Գյումրու առաջիկա դիմընտրությունների որպես ավագանու թեկնածու, բազմաթիվ առաջարկություններ այս ընթացքում ստացել եմ, բազմաթիվ այդ առաջարկները մանրամասը վերլուծելուց հետո համաձայնվել եմ մասնակցել Մայր Հայաստան դաշինքի թիմի կազմում, կոնկրետ առաջարկը ստացել եմ Սիմոնյան Կարենի կողմից, Սիմոնյան Կարենի հետ ծանոթ եմ եղել ոչ քաղաքական ճանապարհներով, վաղուց ծանոթներ ենք, նույն թաղից ենք, ու ինքը գիտենալով հանդերձ, որ ես երկար տարիներ զբաղվել եմ սոցիալական հարցերով, կոնկրետ առաջարկ է եղել իր կողմից, որպեսզի այդ սոցիալական հարցերի լուծումները տեղափոխեն քաղաքական դաշտ եւ առաջիկայում, եթե Աստծո կամոք այնպես ստացվի, որ քաղաքի կառավարման պատասխանատվություն մեզ վստահի ժողովուրդը, այդ ժամանակ էլ փորձենք կառավարման եղանակով փորձել այդ սոցիալական խնդիրները լուծել։ Մանրամասը քննարկումներից հետո համաձայնել եմ մասնակցել Մայր Հայաստան դաշինքի կազմում, քանի որ նրանց կողմից առաջարկությունները լրիվ իմ ազատության սահմաններում էր, բացառապես իմ առջև ոչ մի նախապայման չի տրվել, ես հանդես եմ գալիս որպես անկուսակցական եւ մեր գաղափարները շատ լիարժեք համընկել է ու մենք որոշել ենք միասին թիմով պայքարել այս ամեն ինչին քաղաքական դաշտում ու այդպես արդեն համաձայնության գալով հիմա պատրաստվում ենք նախընտրական process-ին։ Պարոն Խաչատրյան, Գյումրիում որոնք են այն առաջնահերթ խնդիրները, որոնք ուրվագծել եք եւ այսպես որոշել եք այդ խնդիրների ուղղությամբ լուծումներ գտնել, այն 5 կարևոր խնդիրները, այսպես առանձնացնենք 4-5 խնդիր, որոնք ամենակարևորն են այսօր։ Ճիշտն ասած, ես երբ որ շատ անգամներ մտածել եմ այդ խնդիրները առանձնացնելու կամ հերթագրելու, առաջնահերթություններ տալու ու հասկացա, որ շատ խնդիրներ մեկը մյուսով փոխկապակցված են, օրինակ ինձ համար շատ լուրջ խնդիր է սոցիալական խնդիրը, քանի որ դուք էլ լավ գիտեք, որ Շիրակի մարզենտանուր, թե կոնկրետ Գյումրի քաղաքը ինքը 88-ի երկրաշարժից հետո դարձավ աղետի գոտի ու ամենաբարձր գործազրկությունն է Հայաստանի վիճակագրական թվերում, ամենածանր սոցիալական վիճակն է այստեղ, եթե թվերով ասենք 40%-ից բարձր է եւ գործազրկությունը եւ սոցիալապես աղքատության մակարդակը կազմում ու այդ խնդիրը նաև ինքը ածանցյալ ազդեցություն ունի եւ մեր բնակչության դեմոգրաֆիական խնդրի վրա եւ հոգեբանական խնդրի վրա, հետեւաբար այս ամեն ինչը պետք է շուտապույտ լուծվի եւ այս էջը վերջնականապես փակվի, որպեսզի մեր բնակչությունը կարողանա 21-րդ դարին համահունչ արժանապատիվ կյանքով սկսի ապրել, որից հետո նոր արդեն կարողանանք կենտրոնանալ մնացած հարցերին։ Ինչպես մյուս մարդիկ են նշում այդ ճանապարհաշինությունը կամ մնացած, ահա դրանք էլ են կարևոր հարցեր, բայց ես միշտ այդ ասֆալտապատման աշխատանքը նմանեցնում եմ ոնց որ սպառողական վարկ վերցնի մարդը, այսինքն եթե դու գումարը վատնում ես, որը հետո հոշիանալու է, կորելու է, արդյունք չի թողնելու, դա այդքան էլ էֆեկտիվ արդյունավետ աշխատանք չի, այլ պետք է առաջնահերթ այստեղ աշխատանքի հարցը լուծվի, օրինակի համար այդ ասֆալտապատման աշխատանքները մեր ժողովուրդը կարող է եւս մի քանի տարի հանդուրժել, բայց դրա փոխարեն կոնե գիտենայինք, որ 2, 3 կամ 4 կամ ավել արդյունաբերական գործարաններ կկառուցվեն եւ մարդկանց ստաբիլ աշխատատեղ կստեղծվեր։ Դավիթ Արուշանյանը, Շիրակի մարզպետը, այսպես շատ է վիրավորվում, երբ ասում են Գյումրին աղետի գոտի է, նա ասում է Գյումրին աղետի գոտի չէ, զարգացող գոտի է, խոսում է միլիարդավոր դոլարների ներդրումներից,
Դուք սպասարկման ոլորտում եք աշխատում, նկատում եք փոփոխություններ 2018-ից հետո այդ ներդրումները ի վերջո երևում են, ուրվագծվում են։ Տեսեք, եթե համեմատական տանենք անցած տարիների հետ կապված, միանշանակ ինչ որ շատ չնչին տոկոս դրական փոփոխություն, անկախ ամեն ինչից ոչինչ էլ որ չարվի, ինքնաբերաբար, այսպես ասած, իներցիայով այդ փոփոխությունը միանշանակ կլինի։ Դա նաև վերաբերվում է բյուջեին, այսինքն եթե այդ բյուջեի հավաքագրման կամ չգիտեմ ինչ որ փոփոխություններ էլ եթե չկատարեն, տարին տարուց վրա ավելի այդ բյուջեն կսկսի մեծանալ մեխանիկորեն, անկախ որևիցե մեկի խառնվելու կամ որևիցե ինչ որ ազդեցիկ գործոն հաշվի առնել, բայց ինչ վերաբերվում է կոնկրետ ձեր նշած անձի պահով ասեմ, Դավիթ Արուշանյանի վիրավորվել կամ չվիրավորվելու կամ նմանատիպ ինչ որ արտահայտություններ անելու, կոնկրետ վիրավորվել է իրենց խնդիրն է, իրենք եթե վիրավորվում են, որ մենք իրականությունն ենք մատնացույց անում, ուրեմն թող շարունակեն վիրավորվել ու նույնիսկ այդ վիրավորական վիճակը թող խոցի իրենց եւ հոգիները եւ սրտերը, եթե այն մարդիկ, ովքեր որ չեն վիրավորվում, այսպես ասած թուրքի պիտակավորումից, թուրքի նմանեցումից կամ մնացած բաներից ու վիրավորվում են, որ աղետի կոտի ենք բնութագրում, դա կոնկրետ իրենց խնդիրն է, բայց ավելի շատ ես ուզում եմ ոչ թե հակա ինչ որ անձերի կամ ինչ որ կառույցների խոսեմ, այլ ավելի արդյունավետ խոսեմ ու խոսքով թվերով ապացուցեմ, որ Դավիթ Արուշանյանը իզուր տեղն է որոշը, որ աղետի կոտին փակված է, ճիշտն ասած ես էլ այդպիսի մի կովաստ տեսա, որ աղետի կոտին իրենք արդեն փակել են։ Եկեք միասին պատտվենք Գյումրի քաղաքով մեկ կոնկրետ ներկա պահին 10,000 շուրջ 10,000 բնակիչ բնակվում է տնակային թաղամասերում։ Դա պաշտոնական տվյալներ է, 10,000-ը դա Հայաստանի մեծությամբ երկրորդ քաղաքի 10% բնակիչների մասին է խոսքը։ Եթե այդ մարդիկ դեռ անմարդկային պայմանների մեջ ապրում են, չունենալով կներեք բարիս համար 21-րդ տարի համապատասխան լողանալու հարմարություններ, սանհանգույց եւ մնացած պահերը, շատ երիտասարդ տղաներ, իմ հասակակից տղաներ 30-35, նույնիսկ 40 տարեկան, մինչև հիմա չեն կարողանում ամուսնանալ, ընտանիք կազմել, երեխաներ ունենալ, որպեսզի մեր երկիրը շատացնեն ապագա սերունդով, զուտ այն պատճառով, որ նրանք դեռ տնակային պայմաններում են ապրում։ Էլ ուր մնաց այդ թղթերով, հա, աղետի կոտին կարող են փակել կամ կարող են ասել, որ Հայաստանը աշխարհի ամենազարգացած երկիրն է, ֆիկտիվ թվերով կարող են ասել, որ Հայաստանը ամենաանվտանգ երկիրն է կամ չգիտեմ, Հայաստանը աշխարհի ամենամեծ օվկիանոս ունեցող երկիրն է, ինչ ուզենանք խոսեն, բայց այդ դատարկաբանություններին չէ որ պետք է անդրադառնանք, իրական պատկերը տեսնենք, հասկանանք, անվանական էլ հատիկ առ հատիկ կարող եմ հա կներեք էս հատիկ առ հատիկը իրենց բրենդներ, իրենց հեշթեգներ օգտագործեցի պատահաբար, հեղինակային իրավունք է։ Արդեն սա իրենցով են արել եւ ամեն ինչ փչացրել են, էլ դուխով, էլ չգիտեմ ես ինչ են ինչը, ոչնչացրել են բոլոր մեր արժե համակարգերը, մարդկանց ոգին կոտրել են, որը ճիշտ է, հիմա այդ իրավիճակում է, բայց ես վստահ եմ, որ մեր ազգը շատ ուժեղ կամք ունեցող ազգ է, որովհետեւ ամեն բնական աղետի, տարերային աղետների դժվարությունները տեսած ժողովուրդ է ու մեջքը չի կոտրվել, ըստ նմանները հաստատ չեն կարողանա այս ժողովրդին կոտրել։ Երկրորդ արտնացումը հաստատ մեր ժողովրդի մոտ կլինի։ Ես չեմ ուզում որևիցե հասցեին վիրավորական ինչ-որ բաներ ասելու։ Ես կոնկրետ մասնակցում եմ քաղաքական եւ հասարակական դաշտի պայքարին հանուն 10,000 անօթևանի, հանուն շուրջ 40,000 սոցիալապես ծանր վիճակում գտնվող համակարգացիների, հանուն Հայաստանի Հանրապետության ոչ հպարտ, իրենց ասած ոչ հպարտ, այլ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, մեր պետականության, մեր Գյումրի քաղաքի, այս ամեն ինչի համար եմ պայքարում, ոչ թե պայքարում եմ ինչ-որ 1, 10 կամ 100 անձերի դեմ, այլ կոնկրետ պայքարում եմ հանուն լավ օրվա, որը պետք է ժառանգեն իմ եւ իմ մտերիմների, իմ բոլոր բարեկամների, յուրաքանչյուր հայ ինձ բարեկամ է, որովհետեւ բոլոր հայերին ես բարին եմ կամենում, հետեւաբար միայն իմ ընտանիքով չէ որ ես պետք է առաջնորդվեմ, քանի որ վաղը չեմ մյուս օրը կամ այն մյուս օրը, երբ որ իմ տղաները
արդեն սկսեն բանակ գնալ, եթե մյուս համակարգացիներս հիմա երեխաներ չունենան, վաղ այդ նույն խրամատներում իմ տղաների հետ ովքեր են կանգնելու։ Այդ է ամբողջ հարցը։ Ես չեմ ուզենա, որ Դավիթ Արուշանյանի կամ մյուսների տղաները իմ տղաների կողքին բանակում լինեն, որպեսզի ես հանգիստ լինեմ, որ իմ տղաները թիկունքից դավաճանված չեն լինի, ինչպես եւ մենք եւ մեր նախնիների պատմությունը ջնջած լավ չխորանամ էլ վիրավորական բանի չհասնեմ։ Պարոն Խաչատրյան, դուք Գյումրին առանց տնակների հիմնադրամում եք աշխատել, այնտեղի տնօրենն եք եղել, շատ խորքային իմաստով ծանոթ եք տնակների խնդրին։ Եթե ասում ենք Գյումրի, այսպես շատերը տնակների հետ են ասոցացնում, թեև կառավարությունը ասել է մինչև 2027 թվականը կլուծի տնակների հարցը։ Ինչ եք կարծում, դա ինչքանով է հնարավոր մինչև 2027 թվականը Գյումրին ազատել տնակներից։ Շատ լավ, ուզում եմ երկու մասի բաժանեմ ձեր հարցը ու երկու մասով պատասխանեմ։ Նախ Գյումրին առանց տնակների հիմնադրամի մասով իմ համար, այսպես ասած, այդ էջը փակված է, ես ընդհանրապես չեմ ուզում անդրադառնալ, քանի որ այսպիսի մի խոսք կա, չէ՞, մեռածի հետևից կամ լավը կամ ոչինչը, իսկ այդ կառույցը կոնկրետ ինձ համար մեռած կառույց է, չկա, հետևաբար ոչինչ չեմ ուզենա խոսալ, քանի որ լավ բան չկա խոսալու։ Իսկ ինչ վերաբերվում է անօթևանության հետ կապված ներկայիս իշխանությունների հետ 27 թվականին փակելը, օրինակով էլի ձեզ ասեմ, թղթի վրա գրելով կարող է եւ ամեն ինչ շատ սիրուն, ռոմանտիկ, հաճո գրված լինի, բայց գործնական քայլերը եկեք նայենք։ Այս վերջերս քաղաքացիական պայմանագրի քաղաքապետի թեկնածուն եւ ներկա պահին քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատարը այցելել էր ավտոկայան տնակային թաղամասը, 104 տնակային թաղամասը, ու մի բնակչի հետ զրուցելու ընթացքում գնացեք դուք էլ պատկերը տեսեք, թե ոնց է զրուցում, ու այդպես արհամարական, այդպես ոչ մի սրտացավությամբ, մունատով ու չգիտեմ ինչով, դա ինձ կոնկրետ պարկասնում է առավել եւս Սարիկ Մինասյան ոչ թե անձի, այլ Սարիկ Մինասյան այսքան ժամանակ իր ինքնակենսագրականը, եթե ուսումնասիրում եք, մեծ մասի ինքը սոցիալական ոլորտում է աշխատել, երկար ժամանակ սոցապ պետ է եղել, այս նախքան քաղաքապետի ԺՊ լինելն էլ ՄՍԾ պետ է եղել, ու ինքը կոնկրետ սոցիալական ոլորտի մարդ լինելով հանդերձ, եթե ինքը սոցիալական խնդիրը չի հասկանում, մեր համակարգացիների դրության մեջ չի մտնում, այդ հոգսը չի ուզում կիսել քաղաքացիների հետ, այլ այդպիսի արտահայտություններ ան, կինդ աշխատում է, գնա հերանցը տուն կամ չգիտեմ ինչ, դուքյանով է, ինչով է, այդ խոսակցությունը շատ գրեհիկ է եւ հարիր չէ, որ գյումրեցու հետ նման կերպ խոսեն։ Գյումրեցին առավել եւս տնակի ապրող մարդը լավորիչ չէ, որ ինքը այդ տնակում է հայտնվել։ Կարող ենք խորանալ 35 տարի առաջվանից, ինչ է եղել, ինչի է այսպես եղել, ամբողջ խնդիրները վերհանել։ Ես բոլոր խնդիրներին մանրակրկիտ ծանոթ եմ, շատ անդրադարձել եմ, բայց լավ հասկացանք։ Հիմա այդ բոլոր հարցերին է թեկուզ քրեական լուծումներ էլ տա, օրինական չգիտեմ ինչ է, վաղեմության ժամկետները շուտվանից անցել է, այդ հարցերը օրենքի դաշտում էլ չեն կարող կարգավորել, ամեն ինչ մի կողմ, վերջը մեր համակարգացիները մենք էլ սոցիալական պետություն ենք համարվում, պատասխանատվություն ունենք սոցիալական մեր հասարակության առաջ։ Ոնց ենք այդ ամեն ինչը կարգավորելու, հոգալու, որ մեր համակարգացիները օր առաջ դուրս գան տնակներից եւ օր առաջ Գյումրին դառնա առանց տնակների։ Այս է ամբողջ խնդիրը։ Եթե մենք հոգատարություն չենք տանում, կոնկրետ լուծում չենք առաջարկում, չենք ասում այս խնդիրը այսպես ենք լուծելու, այսին ժամկետների մեջ, եթե գնաք ուսումնասիրեք կառավարության այդ որոշումները, 18 թվականի դեկտեմբերի 20-ին վարչապետի ստեղծած հանձնաժողովի անդամ եմ որոշ ժամանակ եղել, մանրամասը տեղյակ եմ այդ քննարկումների այդ ժամանակ մերցնելու աշխատանքներից, անիմաստ թղթի վրա շարադրել են, ոչ մի ժամկետային հարց չկա։ Ոնց է պատրաստվում Սարիկ Մինասյանը 2027 թվականին ազատել տնակներից, այդ նույն տոնայնությամբ, ոնց խոսում էր ավտոկայանի բնակիչը Ռաֆոյի հետ,
Ռաֆոն դա հավաքական կերպար պատկերացրեք բոլոր տնակի բնակիչ ես էլ թեկուզ մյուսն էլ մենք էլ այդ նույն Ռաֆոյի կերպարով մեզ պատկերացնենք ու տեսնենք քաղաքապետը մեզ հետ ոնց է խոսում այդ նույն տոնայնությամբ պետք է բուլդուզերը դեմ տան տնակը քանդեն ասեն փտած տնակը ձեր պատճառով է որ այդ տնակը փտած է տարը 37 տարի այդ մարդիկ որ մնացել են կապ չունի որ դուք 7-8 տարվա իշխանություն 7-8 տարվա ինչ եք եղել անիմաստ ձեր փորերը կշտացնելուց, ձեր պիջակները փոխելուց ու ձեր կյանքը բարելավելուց բացի դուք ինչ եք արել, ոչ մի բան չեք արել։ Մեկ օր դուք այդ պայմանում չեք ապրել, դրա համար է ձեր ցենը տակ տեղից է գալիս։ Հələ փորձեք դուք հասկացեք այդ անօտևանի ապրուստը ոնց է, իր հոգեվիճակը փորձել եք պատկերացնել։ Եթե տնակի ապրողը երեխա ունի, ինքը ինչ ոնց է իրեն զգում իր երեխայի առաջ։ Այդ ամեն ինչը պետք է հասկանա, որը ցավոք սրտի չեն հասկանա ու կոչ եմ անում մեր ժողովրդին, որ նման չհասկացող, հոգ չտանող, սրտացավ չլնող, կապ չունի իշխանություն ընդդիմություն ով ուզում է լինել, դրանցից հեռու։ Գյումրեցին թասիբով է, գյումրեցին արժանապատիվ կյանքի արժանի է ու գյումրեցին իր քրտինքով կհասնի, իր բասկի ուժով կհասնի այդ արդյունքին։ Մերժեք այս ապիկար իշխանությունները եւ իրենց առաջ քաշած թեզերը, որ անընդհատ փորձում են շահարկել ժողովրդի ուշադրությունը գրավեն, վայ գիտեք ինչ կա, եթե տեղական ինքնակառավարման մարմիններում ԿՊ-ն չի հաղթում, ուրեմն կառավարության հետ խնդիրներ կունենա, չի կարող աշխատել, գումարներ չի գա։ Այսօր երևի այդպիսի մի հայտարարություն գծե, որ 1.5 միլիարդ գումար չեն կարողանա մեր բյուջեի հաշվ։ Հա դուք ինչի համար եք։ Դուք ուղղակի կամակատար եք, հա, հրաման կատարող եք։ Այդպես որ ձեզ պետք է մեկ անձը կամ մի քանի հոգի ձեզ հրամաններ տա դուք սուսուփուս այդ ամեն ինչը կատարեք, Գյումրեցին նման ղեկավարի արժանի չէ, որովհետև Գյումրեցին կամք ունի ու Գյումրեցին այնպիսի ղեկավար չասեմ, այնպիսի կառավարիչներ պետք է ունենա, ովքեր որ հենց Գյումրեցու ծոցից դուրս եկած է ու Գյումրեցու խնդիրը մանրակրկիտ հասկացող է ու կարիքը չկա որ Գյումրեցին գա ասի գիտես ինչ կա ես խնդիր ունեմ նախքան Գյումրեցու գալը արդեն պետք է կառավարիչը այդ խնդիրը լուծած լինի որպեսզի ինքը արժանի լինի մեր նախնիների թափած արյան եւ քրտինքին եւ մեր ապակա սերունդի ճիշտ դաստիարակելուն եթե չէ ուրեմն մենք ոչ պետություն պետք է ունենանք ոչ էլ անկախություն եւ մնացած ամեն ինչը գնանք ստրուկի պես այդ շատ թուրք բառներ չեմ ուզում օգտագործել ուրիշները կան այստեղ տիրանան ներդրումներ կատարեն այդ ձեր ասած սպասարկման ոլորտին անդրադառնամ սպասարկման ոլորտը պատկերացրեք սովետական տարիներին այստեղ թուրքերն ու ադրբեջանցիներն էին կներեք բարիս համար զուգարան մախրողները հիմա ինչ են առաջարկում բիզնես ներդրումները դրսից բերեն թուրքական կապիտալը այստեղ հաստատեն իսկ Գյումրիում որ հայը որ ուզում է ապրել գնա այդ հյուրանոցներում հավաքարար աշխատի կամ չգիտեմ մակրող աշխատի կամ էս ինչ կամ այն ինչ հա այդ են իրենց ուզածը արդյունաբերական քաղաքը ուր մնաց դե եթե վերականգնում եք աղետի կոտին ուզում եք վերացնեք առաջերտին արդյունաբերությունը ստեղծեք զարգացրեք տնտեսական կոդին, ազատ տնտեսական հայտարարեք կամ ուրիշ լուծումներ առաջարկեք, ով ուզում է լինի, սա չի վերաբերվում միայն ԿՊ-ին, ով գալիս է իշխանության, կոնկրետ այնպես լուծում առաջարկեք, որ քաղաքը զարգանա աշխատանքով, որովհետև անկախ նրանից շենքում ես ապրում թե տնակում, եթե աշխատանք չունեցար, վաղ թե ուշ այդ 4 պատը պետք է կորցնես Առաջի երթին ստաբիլ աշխատատեղի հարցը կարողանանք կարգավորել, հետո նոր փոխկապակցված արդեն անօտևանության հարցն է կլուծվի, գործազրկության հարցն է կլուծվի, սոցիալապես ծանր վիճակն է կլուծվի, փողոցն է կլուծվի, լուսավորություն, փողոցաշինություն, աղբահանություն, դա առօրյա իրենց աշխատանքն է, ամեն օր գովազդում են, որ իբրև լավություն են անում Գյումրեցուն ու փորձում են դրանով PR-վել։ Ոնց որ պատկերացրեք, ես հյուրանոցում աշխատելուց ամեն օր գովազդում, որ այսքան հյուր սպասարկեցի կամ էս արեցի կամ այն արեց։ Դա իմ առօրյա աշխատանքն է, պարտավոր եմ անել։ Դրա համար եւ վարձատրվում եք եւ դրա համար նշանակված։ Հերիք եղավ, փոլ եղավ մեր ժողովրդին մադի վրա ֆերեցնել։ Սկան տարի սաղ այդպես են պայքարեն դրության։ Բավ է, վերջացավ։
արդեն կոնկրետ կառուցողական լուծումներ առաջարկեք։ Ժամկետով ասեք, ոչ թե գիտեք ինչ կա, կգա մի օր, որ կստեղծվի նույն այդ Ռաֆոյի Դոմիկի հետ կապված խոսած գնալ սկզբից քանդե, հետո արի նայենք ինչ կա։ Մարդուն լույս ցույց տուր, որ այդ մարդը այդ լույսով առաջնորդված որոշեք քանդե կա, ոչ թե քանդե դուսը մնա, հետո եկա մի ամեն թեգուս ձևական դառնաքսեք կներեք, բայց բան չենք կրնայինք։ Էդ եք էլի դուք, էլ ինչ կուզենք մենք։